2005 թվականին ես Սերժ Սարգսյանին չէի տեսել, ես իշխանության, ընդհանրապես իշխանությունում չկայ։ Եվ ես խոսում էի պարլամենտական կառավարման ձևի մասին, նրա առավելությունների մասին։ Ժամանակին ասում էիք Սերժ Սարգսյանի վրայով էր կարված այդ կոստյումը, դե հիմա փոխեք այդ կոստյումը, հրաժարվեք այդ կոստյումից, մի հակեք։ Դա նշանակում է, որ մեկ անձի համար չի կարող։ Միգուցե, այսպես նորից չակերտավոր այն ճնշումները կամ այն իրադարձությունները, որոնք տեղի են ունենում սահմանադրական դատարանի շուրջ, դրանք գալիս են, դա հենց այն ճանապարհն է, որ դատական իշխանությունը վաստակում է իր անկախությունը։ Նպաստում է անկախությունը։ Վաստակում է իր անկախությունը, հա, այս ճանապարհով պիտի վաստակել, ոչ ոք քեզ քո տեղի վրա դրած չի բերելու և քո անկախությունը քեզ չի տալու։ Սերժ Թովմասյանի համար վստահեցնում եմ ձեզ, երկիր, հայրենիք, անվտանգություն, սրանք շատ ու շատ ավելի բարձր արժեքներ են, քան Հրայր Թովմասյանի պաշտոնը։ Անշուշտ տեսնել 75 տարեկան հայրիկիդ, որը վերջի 2 տարվա ընթացքում 4 վիրահատություն է կրել, բարդ վիրահատություններ, ունի ծանր հիվանդություն, հա, եւ տեսնել իրեն ինչ որ հարցեր են տալի, դա հաճելի չէ բնականաբար։ Մեր տանը արդեն կատակում է։ Ասում են միայն մամային չեն կանչել, որտեղ մաման իջևանցի է։ Իսկ եթե կալանավոր են նաև ձեզ։